Ողջունում եմ բոլորիդ, դուք լսում եք Ախալ քաղաքի ձայնը, եւ այսօր մենք ձեզ համար կներկայացնենք ինչ ծրագրերի շրջանակներում ենք այցելում գյուղերը եւ ինչ սոցիալական ծրագիր է հայտարարվել Ախալ քաղաքի մունիցիպալիտետի 4 գյուղում։ Այս գյուղերն են գյուղ Բուզավեթը, գյուղ Կարտիկանը, գյուղ Վաչանը եւ գյուղ Բուլգումոն։ Թվականից սկսած ՄԱԿ-ի կանանց կազմակերպության հետ համատեղ սկսեց աշխատել Ախալ քաղաքի մունիցիպալիտետում եւ մի շատ հետաքրքիր ծրագիր կար կանանց տնտեսական զարգացման համար, մի շարք տնտեսական գրանտեր հատկացրեց եւ բնականաբար սկսեցինք աշխատել գյուղ Վաչյանում եւ գյուղ Կարտիկանում, որտեղ որ մոտավորապես երևի մի 65 կար ընդգրկված այս ծրագրին եւ բնականաբար այս ծրագրի արդյունքներից ելնելով այս կանանց քանակը ավելի եւ ավելի շատացավ։ Բացի դրանից, որ ծրագիրը ֆինանսավորում էր տնտեսական գրանտեր, ավելացրին նաեւ ուսման համար գրանտեր, մի փոքր բարձրաբանեմ, այսինքն ովքեր ժամանակին կանայք, ովքեր ժամանակին չեն կարողացել ստանալ կրթություն այս կամ այն պատճառով, այս ծրագրի շնորհիվ ֆինանսավորվել է ուսման գրանտերը, ստացել են որոշ չափի գումար եւ կրթություն են ստացել։ Օրինակ դա մատնահարդարում կարող է լինի ստիլիստ եւ այլն նմանատիպ տեխնիկական կրթություն։ Եվ հետո մի ժամանակ անց, մի 4 տարվա ընթացքում, երբ որ գործում էր այս տնտեսական գրանտերի ծրագիրը, մենք ավելացրինք եւս 2 գյուղ Ախալ քաղաքի մունիցիպալիտետից, դա գյուղ Խուլգումոն եւ գյուղ Բուզավեթը դարձան։ Կանանց քանակը շատացավ, բնականաբար այս ուսման եւ տնտեսական գրանտերի հետ համատեղ մենք սկսեցինք կրթական ծրագիրներ անցկացնել, տարբեր դոնորների հետ համագործակցել եւ ավելացավ պահանջը եւ շարժը կազմակերպության։ Մենք ստեղծեցինք մի կազմակերպություն, որի անունն է Առաջ դեպի նոր հնարավորություններ եւ շարունակեցինք մեր գործունեությունը այս կազմակերպության անվան տակ, այսպես ասած։ Եվ այս ծրագրերի հաջողակ ընթացքից ելնելով ՄԱԿ-ի կանանց կազմակերպությունը մի այլ ծրագիր ստեղծեց կանանց լիդերական ունակությունները զարգացնելու եւ դեմոկրատական հարցերը կարգավորելու նպատակով եւ ստեղծվեց ոչ թե տնտեսական գրանտեր անձամբ կանանց համար, այլ ընդհանուր թեմի համար, ընդհանուր գյուղի համար ինչ որ մի բարեգործ աշխատանք կատարելու համար սոցիալական ծրագիրներ 8000 լարի չափով սոցիալական գրանտեր պետք է հայտարարեն, որպեսզի գյուղում ինչ որ մի բարեփոխություն տեղի ունենա։ Եվ բնական է, սա մի այնպիսի հարց է, որը որ չենք կարող մենք հեշտությամբ որոշել եւ խմբի կանանց համատեղ աշխատանքով, այսինքն անցկացրեցինք հարցում եւ կարիքները հարցրեցինք համագյուղացիներին, լրացրեցինք հատուկ փաստաթղթեր եւ ինչ որ մոտավորապես 5 երևի ուղղություն ընտրեցինք, ինչի կարիքը որ ունեն համագյուղացիները եւ որոշեցինք, որ ընդհանուր հավաքույթ կազմակերպենք մի փոքրիկ ժողով, ինչի ընթացքում մենք կարող ենք ազատ խոսենք համագյուղացիների հետ եւ ընդհանուր որոշումով որոշենք, թե այդ 8000 լարին ինչ կերպ պետք է մենք օգտագործենք։ Իհարկե կային տարբեր առաջարկներ, դեռևս մենք այս ժողովները անցկացրել ենք գյուղ Բուզավեթում եւ գյուղ Վաչյանում եւ ապագա մի շաբաթվա ընթացքում պլանավորում ենք, որպեսզի անցկացնենք եւս ուրեմն գյուղ Խուլգումո եւ գյուղ Կարտիկամում։ Բնական է, որ քանի որ մեր անմիջապես աշխատանքը գյուղում պետք է տեղի ունենա, մենք դիմեցինք տեղական ինքնակառավարման մարմիններին աջակցության համար եւ իրանց կողմից մենք ստացանք այս աջակցությունը մաքսիմալ ընդգրկված են մեր պրոյեկտի այս ընթացքի մեջ գյուղապետները, գյուղերի դեպուտատները, շնորհակալություն եւս աջակցության համար ուզում եմ հայտնել եւ դեր process-ը շարունակվում է, դուք կարող եք տեսնել մի քանի կադր հենց մեր ժողովի ընթացքից։ Նմանատիպ ծրագիրները շատ կարևոր են կանանց զարգացման համար, որովհետեւ մինչ այս ծրագիրները
շատ սուղ է եղել իրանց մտածելակերպը, բացի դրանից այս բարեգործ կազմակերպությունները, ոչ պետական կազմակերպությունները, որ բավականին շատ փոփոխություններ են եղել գյուղի կանանց համար, ոչ միայն կանանց, այլ նաև երիտասարդների համար, նմանատիպ ծրագիրները ստացել են վստահություն ժողովրդի կողմից, այսինքն ժողովուրդը տեսել է այս ծրագիրների ռեալ օգուտը, տեսել է թե ինչպես հեշտությամբ կարող է իրականացվել այս ծրագիրները, հասկացել են, որ ոչ մի դժվարություն չկա, լինի դա լեզվի խնդիրը, լինի դա թե ապլիկացիաները լրացնելու այս ընթացքը, մաքսիմալ պատրաստ է եղել կազմակերպությունը, որպեսզի ամեն կերպ աջակցի եւ խնդիրի առաջ չկանգնեցնի այն բենեֆիցիարներին, ովքեր որ ռեալ ուզում են, որպեսզի մասնակցեին այս ծրագիրներին։ Ասեմ, որ ընդհանուր process էթնիկ փոքրամասնությունների համար բավականին շատ հեշտացված է, դիմելով տարբեր դոնորներին, մենք ստացել ենք տարբեր ծրագիրներ, իրականացրել ենք գյուղերում եւ այն, որ հիմա մենք ներկայացրինք այս սոցիալական ծրագիրը, ժողովուրդը արդեն մեծ հույսով, մեծ հավատքով մեզ ընդունեցին, որովհետեւ իրանք արդեն իսկ կանանց տնտեսական զարգացման ծրագիրի մեջ տեսել են, թե ինչպես է զարգացել գյուղը, ինչպես են զարգացել անմիջապես կանայք, ես կարող եմ նշել նաև թվերով, որ 78 տնտեսական գրանտ ֆինանսավորվել է Ախալքալաքի մունիցիպալիտետի մեջ եւ 24 ուսման գրանտ, որը որ համեմատելով այլ մունիցիպալիտետներին ամենամեծն է եղել քանակությամբ, քանի որ մեր կանանց թիվը եղել է մինչ 120 ամենամեծ խումբն է եղել եւ բնականաբար ամենաշատ գրանտերը ստացել է հենց Ախալքալաքի մունիցիպալիտետը։ Պրոցեսը դեռևս շարունակվում է, մենք անպայման ցույց կտանք այս ամեն նրբությունները կապված այս ծրագիրներին, ինչպես է իրականացվում, ոնց ենք մենք գյուղերի համար անհրաժեշտ գնումներ կատարում, օրինակ ես բերեմ Բուզավեթի օրինակի վրա, մենք կանգնեցինք այն կարծիքին, այսինքն դա գյուղացիների ցանկությունն է, որ իրանք ուզում են այդ 8000 լարի չափով իրանք ցանկացան, որպեսզի քնեն Հարսնետան համար սեղաններ եւ մեծ սառնարան, ինչի կարիքը որ անմիջապես մեր կանայք ունեն եւ գյուղ Վաչյանի դեպքում որոշվավ, որ պետք է իրանց Հարսնետան համար մենք վերանորոգենք գնենք անհրաժեշտ տեխնիկայի վերանորոգման process-ները իրականացնեն, քանի որ չունեն խոհանոց եւ բնական է դրա պահանջը շատ է եղել մինչ այսօրս։ Իսկ ինչ վերաբերվում է այլ կարիքներին, ինչը որ հետազոտվել է սոցիալական հարցումների ժամանակ, այդ կարիքները, որ հնարավոր է մաքսիմալ մենք անպայման կներկայացնենք տեղական ինքնակառավարման մարմիններին, երևի թե դեռևս չենք որոշել, բայց երևի թե նամակի տեսքով դիմենք եւ այս արդյունքները եւ շարունակությունը անպայման կներկայացնենք ձեզ։ Գյուղերը մենք ընտրել ենք պատահական կերպով, այսինքն ուղղակի մտածելով, որ գյուղը կարող ենք աշխատել, առաջինը ինչ եկել է մեր ուղեղին, մենք փորձելով ընդգրկել մեծ գյուղերը, սկսել աշխատել այս գյուղերում։ Ճիշտ է, կան էլի ուրիշ շատ կարիք ունեցող գյուղեր, հեռու գյուղեր, օրինակ Բուզավեթի դեպքում, չնայած դրան, որ շատ մեծ դժվարություն է ամեն անգամ հասնել մինչև Բուզավեթ, ճանապարհի իհարկե առումով, բայց մենք փորձում ենք որ աշխատենք, որովհետև իրանց կողմից շատ մեծ մոտիվացիա է եղել եւ մի քանի անգամ իրանք դրա պահանջը ցույց են տվել եւ չէինք կարող մենք անտեսեինք, բնականաբար ընտրեցինք Բուզավեթը եւս։ Մենք պլանավորում ենք, որ աշխատենք այլ գյուղերի հետ, երևի մի երկու գյուղ եւս ավելացնենք, բայց դա արդեն ապագա տարվա ընթացքում տեսնենք ինչպես կդրսևորվի մեր ծրագիրները եւ կփորձենք ավելացնել այլ գյուղեր եւս։ Մնացեք մեզ հետ, որպեսզի ավելի շատ հետաքրքիր ինֆորմացիա ստանաք։ Իսկ հիմա կարող ենք դիտել, թե ինչպես է անցել Վաչյան գյուղի ժողովը։